Հիմիկվա ընտրություն կոչվածը արդեն իր բնույթով, իր սկզբնական էտապով արդեն իշխանազավթման էլեմենտներ է իր մեջ պարունակում։ Իսկ նրանք արդեն պարտվել են ընտրություններում։ Այս ընթացքում նախորդ ընտրություններից մինչև հիմա պարզ է, որ Գյումրիում մի բանը եթե շատացել է, դա փողոցային շներն են, որոնք ի դեպ թույլ չէին տվել, որ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը Գյումրիում հեծանիվ քշի, նա էլ Գյումրիում հեծանիվ չի քշի, վերջին անգամ էլ չքշեց, որովհետև շները, դա շները ավելի զգայուն կենդանիներ են եւ իրենց համար անթույլատրելի էր եղել իր այդ կրկեսը իրենց քաղաքում ու վռնդել էին Գյումրիից Նիկոլ Փաշինյանին։ Միակ բանը, որ շատացել են այնտեղ շներն են, ոչ մի խնդիր քաղաքում չեն կարողացել լուծել, պլյուս երկրում ընդհանուր իրավիճակը, նրանց հեղինակությունը հիմա շատ ավելի վատ է։ Նրանք նույնիսկ իրենց կուսակցության շարքերում գործիչ չունեն, որ այդ քաղաքում քիչ թե շատ հեղինակություն ունենա, առաջադրեն քաղաքապետի թեկնածու։ Գնացել են Սարիկ են հայտնաբերել Լուսավոր Հայաստանի եւ Հանրապետական կուսակցության ախոռներին։